Այս Տիգրան Տեր-Մարգարյանը զանգահարում է Արթուր Չախոյանին եւ շատ լկտի Քլֆում է, դե լավ, դա քֆուր է, էլի։ Սեռական գործողություն է, մի կներես, արի այդ բառը ես հատուկ ասի, որ դու չասես։ Դե ես չեմ ուզում այդ բառը ասեմ, որովհետեւ մենք անկեղծ, ով մեզ վաղուց է հետևում, նույնիսկ երբ չկար սահմանափակում, մենք զզվելի բաներից մենք հակաէսթետիկ բառեր չենք օգտագործել ու ոչ մի սեռական բնույթի կամ ֆիզիոլոգիական ներգործություններ ենթադրող բառեր լկտի է։ Դա ես իմ համար անընդունելի է, անկեղծ ասեմ, դու որակումը կարելի է տալ շատ ավելի կոռեկտ, ոչ նորմատիվ լեքսիկայի միջոցով։ Ինչևէ, սա սկսում է ասենց բաներ ասել Արթուրին, բա զանգում ու քֆի է տալիս։ Չեք ջոգում, որ էսա քեզ էլ Մեսրոպին էլ բան, ման Արթուրն էլ համարժեք պատասխան է իրան տալիս, հետո ասում է, եթե տենց ուժեղ տղա ես, հələ արի հանդիպենք, սա ինչ որ կորում է, չի պատասխանում զանգերին, հաջորդ օրը տղաները գնում են թաղապետարան եւ անում են մի տենց performance, կախում են նկարը ու այդ նկարի վրա յոգուրտ են լցնում, որը որ մարմնավորում է այն գործողությունը, որը որ նկարագրել էր այդ թաղապետ։